Մայիսյանի դաշտերում նորակառույց ջերմոցում պոմիդորը վարունգ են աճեցնում։ Գյումրու բնակիչը նախ հետաքրքրությունից ելնելով, ապա հարազատ քաղաքի համար մի լավ գործ անելու նպատակով ընդամենը ամիսներ առաջ որոշեց ջերմոց կառուցել։ Արդյունքն այսօր տեսանելի է՝ թփերից կախված կանաչավուն պոմիդորները օրեր անց շուկայում կհայտնվեն։ Շատ հետաքրքրել է ջերմոցատնտեսությունը ինձ, դե որոշեցի, ասեցի, ուզեմ մենք Շիրակի մարզում ունենանք նույն ծեվի ջերմոց, ու մեր համայնքն է աշխատատեղ բացենք, ժողովուրդը աշխատեն, տեսնեն մեր բույսը, մեր բերքը, մեր բարիքը։ Ջերմոցային տնտեսությունը Արտակը հասցրել է ուսումնասիրել, մանրամասն տիրապետում է բոլոր առանձնահատկություններին, բայց վերջինս նպատակ է դրել հնարավորինս զերծ մնալ թունաքիմի կատների չարաշահումներից, որ տեղական պոմիդորն ու վարունգը շուկայում որակով գերազանցեն ներկրված բանջարեղենին։ Հայաստանում Շիրակի մարզում բերքը ավելի համեղ կյանի, ավելի մեր հողերն ավելի լավն են, դե մենք իրան քիչ քիմիկատներ ենք տալիս, քիչ պարադանութներ ենք տալիս, որ մեր հողի սնուտը շատ է, մեր հողի վիտամինները ավելի շատ է, մեր պամիդորը և վարունգը ավելի համեղ կյանի։ Ջերմոցի լռությունը խախտում են մեղուները։ Մեղվի երկու տնակ է տեղադրված ջերմոցում, անհրաժեշտության դեպքում ևս մեկն էլ կավելացվի։ Երկու ադա, այսինքն մի ադա նախատեսած է, որ 1500 քառակուսում համ։ Մենք դրել ենք 2000, որ բավարար է մեզ, այսինքն 15-ի չնա, սկսվանը, սատկին է դիկ։ Ջերմոցային տնտեսությունում առաջին քայլերը կատարելուց հետո Արտակը հաշվարկներ է կատարել ու արձանագրել։ Ծախսերը գերազանցում են եկամուտներին։ Պատճառը գազի սակագինն է, թեև նախորդ տարի կառավարության որոշմամբ ջերմոցային տնտեսությունների համար գազի գնի որոշ մասը կառավարությունն իր ուսերին վերցրեց, բայց միևնույնն է գործարարները շարունակում են բողոքել, քանի որ հատկապես Շիրակի մարզի համար առանձնահատուկ պայմաններ են անհրաժեշտ, պայմանավորված այն հանգամանքով, որ այստեղ կլիման խիստ է, ջերուցմաս սեզոն նել համեմատաբար երկար։ Միայն դժվարությունը դա գազեր է կավված, որպեսզի պետությունը կնանար աջակցեր մեզ, մի քիչ էժան վառենք, կնանայինք մենք մեր արդադրած ապրանքը, էժան վաճառենք մեր անդրությանը, մեր անդրությունն է լիովին օգտվեր մեր բերքից, մեր բարիքից։ Կատարված ծախսերն էլ դառնում են պատճառ, որ շուկայում տեղական արտադրանք ավելի թանկ վաճառվի։ Իհարկե, գնորդն էլ նախապատվությունը տալիս է առավել մատչելի տարբերակին, գնելով ներկրված ապրանքը։ Դե թանկ չենք ուզում մենք տնենք, մենք ուզում ենք, որ մի քիչ գազի ծախսը մեր վրա էժան նստի, ասես պետությունը աջակցի մի քիչ էժան մանավանդ Շիրակի մարզում, որովհետև եղանակը ցուրտ է, մենք նպատակներ կա ընդլայնվելու, տամոժիներին վերահսկողություն չէ սահմանվում, թուրքական պամիդորը, պարսկական պամիդոր վարունգը ավելի էժան է, կասում ենք սկան ծախսեր ենք անում։ Առաջին բերկահավաքը կիրականացվի ընդամենը օրեր անց։ Հայկական շուկայում Շիրակի պոմիդոր վարունգը համտեսելու հնարավորություն կունենան նաև մարզից դուրս։ Եթե առաջին բերկահավաքի արդյունքը գոհացնի, գործարարը ջերմոցներն ընդլայնելու տարբերակի մասին կմտածի, նոր աշխատատեղի հնարավորություն ստեղծելով հարևան համայնքների բնակիչների համար։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։